Եթերում լուրերի թողարկումն է, տաղավարում աշխատում է Էմմա Կարապետյանը, բարև ձեզ։ Եվ այսպես տոներին ընդառաջ տնտեսական կտրուկ ակտիվությունից մի քանի անգամ ավելանում է սպառողական ապրանքների պահանջարկը։ Նշվածն իր մեջ պարունակում է ապրանքների գնային անհիմն բարձրացման ռիսկեր։ Հաշվի առնելով այս հանգամանքն ու հանրության մտահոգությունը, կառավարության նիստում Կարեն Կարապետյանը համապատասխան մարմիններին առաջարկել է խստացնել վերահսկողությունն ապրանքային շուկայում։ Վարչապետը հանձնարարել է նաև սեղմ ժամկետում ավարտել մեղրի ազատ տնտեսական գոտու աշխատանքների երկրորդ փուլը։ Այսօր ժամը 1:45 ավարից 20 կիլոմետր արևմուտքում երկրաշարժ է գրանցվել, ուժգնությունը եղել է 2.7 էպիկենտրոնում 3-4 բալ։ Տանիքների ու վերելակների նորոգում, բակերի ասֆալտապատում։ Անցնող տարում այս ուղղությամբ կապանում մի շարք ներդրումային ծրագրեր են իրականացվել։ Օրակարգային հարցերը լուծվել են պետբյուջեի պահուստային ֆոնդից և Սյունիքի մարզի զարգացման և ներդրման հիմնադրամի ֆինանսական օժանդակությամբ։ Նելի Միրզախանյանն է ներկայացնում։ Փոշի, ցեղ, անձրևային ու ձյունոտ եղանակներին ջրափոսեր։ Այս ամենը Կապանի հալիձոր թաղամասի բազմաբնակարան մի շարք շենքերի բնակիչների համար անցյալում են մնացել։ Վերջապես տարիներ անց այս ամռանը ճանապարհային արարները այստեղ էլ հասան։ Ծնողներն էլ են գո, երեխաներն էլ են գո, այնպես որ շատ հաճելի է, որ թաղամասը մաքուր է, երանորոգված կարելի ասել։ Բարեկարգ բակ ունենալը երազանքեր, ասում են բնակիչները։ Մարզպետարան բազմաթիվ դիմումներ էին ներկայացրել, 2017 թվականը հաջողակ են համարում։ Վերջապես առաջնարդ լուծում պահանջող հիմնախնդիրներ ծրագրի շրջանակներում ունեցան ասֆալտապատ թաղամաս։ Ընդհանուր առմամբ 3333 քառակուսի մետր ասֆալտապատում իրականացվել, 118 գծամետր բետոնե վարմակերին տեղադրել։ Իրականացված ծրագրի հետքերով Մարզպետի խորհրդականի գլխավորությամբ շինարարները ստորաբաժանումների պատասխանատուները աշխատանքային խմբով թաղամասում են։ Տարեմուտին ընդառաջ իմի բերելով արված աշխատանքները տրվեցին նաև հանձնարարականներ։ Մասնավորապես ջրահեռացման համար բետոնյա վայքերի աղբահանության հարց է դրվեց։ Վերջներս պետք է մաքրվեն աղբից, որպեսզի ջուրը անարգել հոսի և ասֆալտը ժամանակից շուտ չփչանա։ Հալիձոր թաղամասում նաև տանիքի հարց է լուծվել, հաջողակները 18 շենքի բնակիչներն են։ 9-րդ հարկում բնակվող տիկին Սվետլանան ասում է, այս նոր տարին նոր տանիքի տակ են դիմավորելու։ Ձույնը գալիս էր, անձրևը գալիս էր, ես բարձանում էի, այստեղ ջրերը ձեն շռալով հավաքում էի ստազերը, բոլորը։ Լավ գործ են արել, շնորհակալ ենք Մարզպետից, որ գոնե մեր ասածը անցավ, այս չարչարանքից բրձանքելի։ Մարզկենտրոնում տանիքների նորոգման ուղված ֆինանսական միջոցները 36.468.000 դրամ են կազմել։ Դարձյալ պետբյուջեի պահուստային ֆոնդից են հատկացումները։ 3 հարթ, 4 լանջավոր տանիք է նորոգվել։ 253 շենք ունենք մենք Կապանում, որոնցից 144-ն է դեռ հաջողվել վերանորոգել, 109 տանիք մենք դեռ ունենք վերանորոգելու, 22 հարթ տանիք ունենք վերանորոգելու, 87 լանջավոր։ Բաղաբերդ թաղամասի թիվ 7 շենքը 4 մուտք ունի, 3-ում այս տարի լսվեցին աշխատող վերելակի շարժիչի ձայնը։ Բազմաբնակարանի բնակիչները նշում են, վերելակը չաշխատելու պատճառով խուսափում էին տնից դուրս գալ, հիմա ազատ անցուդարձ են անում։ Պատերազմի տարիներից այդքան ժամանակ չէր աշխատում, բայց հիմա շատ գոհ ենք, ես մեր բաժինը դլվանամ, լիֆտը չլվանամ, դա բացառվում է, տան նման պահում ենք մեր լիֆտը։ Մարզկենտրոնի համար օրակարգային այս նախագծերը կյանքի են կոչվել պետբյուջեի պահուստային ֆոնդի հատկացումների, Սյունիքի մարզի զարգացման և ներդրման հիմնադրամի ֆինանսական օժանդակությամբ։ 31 վերելակ վերանորոգվեց պետբյուջեի գումարներով, նշեմ նաև, որ ևս 20 վերելակ Սյունիքի զարգացման ներդրման հիմնադրամի միջոցներով կատարվեց, վերելակները վերանորոգվեցին, արդյունքում կարծում եմ քիչ չի, 2017 թվականին մենք 51 վերելակ համատեղ, հա, Մարզպետարան, Սյունիքի զարգացման ներդրման հիմնադրամ վերելակները վերանորոգեցինք։ Ամփոփելով թաղամասեր կատարած շրջայցերը, Մարզպետի խորհրդականի գնահատմամբ արդյունքները գոհացուցիչ են, գալիք տարի շարունակական կլինեն։ Կապանի բուժկենտրոնի մանկական բաժանմունքում վերջին 2 շաբաթվա ընթացքում հիվանդների թիվն ավելացել է։ Պատճառը սուր շնչառական վարակն է, բուժվողների մեծ մասը դպրոցականներն են։ Հերմինե Միքայելյանն է պատմում։ Կապանի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքում ազատ սենյակներ չկան։ Վերջին 2 շաբաթվա ընթացքում գնալով աճում է հիվանդ երեխաների թիվը։ Պատճառը կրկին սուր շնչառական վարակն է։ Բարձր ջերմություն անգամ 40-ից անց, սխում, հազ ու որովայնի շրջանում ցավ, Քաջարանից Կապանի հիվանդանոց, իսկ հետո դպրոց գրավոր գրելու, այսպես է կիսամյակը եզրափակում Բենիկը։ Մի շաբաթ
հիվանդ եմ։ Ամեն ինչ ցամ էր, հիվանդ էի ջերմը չեմ ունի, մարմնիկս բերել է Սուր շնչառական վարակի բարդացած տեսակը թոքաբորբն է։ Կապանի բժշկական կենտրոնի մանկական բաժանմունքում դեպքեր են արձանագրվել։ Հանրապետության մասշտաբով է նկատվել միտումը բարձրացման եւ հայտնաբերվել է գրիպ N1H1 տարատեսակը եւ պարագրիպ տարատեսակը։ Նման վիրուսները տարածված են հիմա իհարկե Ռուսաստանում, ու բնականաբար շփվում են ժողովրդի տեղի հետ շատ եւ հավանաբար վիրուսը ներմուծել արդեն Հայաստան եւ կա հարաբերական մասշտաբով աճման միտում։ Բաժանմունքում 14 երեխաներ են բուժվում, այդքան էլ մեծ թիվ չէ, բայց աճի միտում կա, նշում է գլխավոր մանկաբույժը։ Մեծ մասը ստամոքսաղիքային խանգարում ունի, որն էլ փսխում է առաջացնում։ Սուր շնչառական վարակի տարածման մի պատճառն էլ դասերից հետ չմնալու գնահատականները բարելավելու ձգտումն է, ասում են հաստատությունում։ Հիմնականում 11 տարեկան երեխաներն են, 7-ից 11 տարեկան դպրոցական, իրար անընդհատ վարակում են։ Չլավացած նորից են վարակում, դպրոց են գնում երեխաները։ Միակ բանը, որ կարող է մեզ օգնել, դա շուտով սկսվող դպրոցական արձակուրդային օրերն են, որտեղ շփումները մի քիչ կվերանան։ Կապանի թիվ 7 մանկապարտեզում 130 սաներից 17-ն են մեկ օրում բացակայել, իսկ 5-ին առավոտյան հետ են տվել։ Հետաքրքրվել են 3-ն են հիվանդ հավաստի, ասում է տնորենը, թիվն էլ շատ չի համարում։ Այստեղ 19-ը եւ սա միջանցքն է մեր, բայց ընդհանուր ջերմաստիճանը շատ լավ է, միջև 25 անգամ, 20-ից 25, սանհանգույցներում 20-21, երբ որ գիտենք արդեն տարածված է հիվանդությունները մուտքի մոտ բուժքույրը, իսկ եթե բուժքույրը ասենք վիճակի չի, երկու մուտք ունեք, խմբերում եք դաստիրակը պատրաստական, ասում են նայում է երեխային, հարցում է ծնողից, ոնց է զգացել գիշերը, ոնց էր առավոտյան, ոնց էր, եթե զգում ենք մի քիչ կոկորտն է նայում, եթե հազով, ասենք հազունի, եթե քթից հոսում է, այո, ծնողն էլ է ասում, հետո օրինակ այսօր զգացել ենք այդ 5 երեխաների մոտ, ճիշտ է շարժեր, բայց ոչինչ, մի քանի օր կարող են բացակայել, հետո նորից հաճախ եմ անկապարտես։ Հիվանդությունների վերահսկման եւ կանխարգելման ազգային կենտրոն ՊՕԱԿ-ի Սյունիքի մասնաճյուղում ամենօրյա մշտադիտարկում են կատարում։ Դեկտեմբերի 21-ի տվյալներով մարզի հանրակրթական դպրոցներում ու մանկապարտեզներում ընդհանուր առմամբ 1255 երեխա է բացակայել, նախնական տվյալներով 564-ը սուր շնչառական վարակով, իսկ թոքաբորբի դեպքերը 4-ն են, թվերը անհանգստացնող չեն, նշում են մարզային կառույցում։ Իրանը դարձյալ ցնցվել է երկրաշարժի հետևանքով, ավելի քան 100 վիրավոր և 1 զոհ կա։ Էպիկենտրոնը եղել է Թեհրանի մոտակայքում, ուժգնությունը կազմել է 5 բալ։ Միջազգային լրահոսից առանձնացվածը տեսաշարով։ Թուրքիան, Ադրբեջանը, Ղրղստանը ու Մոնղոլիան ստեղծում են միացյալ զինված ուժեր։ Թուրքիայի խորհրդարանում Կարոփալյանի և պատգամավորի միջև ծագած վեճը ծեսկրթուքի է վերածվել։ Ստամբուլում ՀԿԱՀ բեկչական գործողության ընթացքում Իսլամական պետության 45 անդամ է ձերբակալվել։ Ավստրալիայում մեքենան մխրճվել անցորդների բազմության մեջ, կա 19 վիրավոր։ Կատալոնիայում մեկնարկել են արտահերթ խորհրդարանական ընտրությունները։ Թրամփը սպառնում է Երուսաղեմի հարցում հակադրվող երկրներին զրկել ֆինանսական աջակցությունից։ Ֆուտբոլի միջազգային ֆեդերացիան ներկայացրել է դասակարգման տարեվերջյան անխյուսակը։ Հայաստանի ազգային հավաքականը պահպանել է նախկին դիրքը, այս պահին 90-րդն է։ FIFA-ի վարկանշային անխյուսակի լավագույն տասնյակում ևս փոփոխություններ չկան։ Դասակարգումը գլխավորում է աշխարհի գործող չեմպիոն Գերմանիան։ Սպորտային լուրերը մեկ տեսաշարով։ Շախմատի Հայաստանի մինչև 16 տարեկանների հավաքականի անդամ Աննա Սարգսյանը ոսկե մեդալ է նվաճել Օլիմպիադայում։ Գանձասար կապանը խզել է պայմանագրերը 5 ֆուտբոլիստի հետ։ Եվ եղանակի մասին, հանրապետության տարածքում վաղը շրջանների զգալի մասում ժամանակ առ ժամանակ սպասվում են տեղումներ, օդի ջերմաստիճանն էապես չի փոխվի։ Օդերևութաբանների կանխատեսումներին ծանոթացեք թողարկումից անմիջապես հետո, իսկ այս ժամի համար նախատեսել էինք այսքանը, հետևեք լուրերի հիմնական թողարկմանը վաղը 20-ից 30-ին։ Հաջողություն։ Thank you.